Ոչ հայ, ոչ Հայաստան. Ամեն մի հարցունի մեկ պատասխան. Եվ երևի սա կլինի վերջին միգուցե իմ հաղորդումը, որից հետո ինքներդ կտեսնեք ինչ է կատարվում. Եվ այն ինչ կասեմ այսօր, կտեսնեք, որ մի քանի ամսվա ընթացքում բոլորիդ հետ այդ ամենը կկատարվի. Եվ ոչ ոք չհասկացա, որ բացի խորոված ուտելուց և տաշի պարելուց կա նաև հայրենիք, կա նաև պատիվ ազգի, կա նաև մարդու, ուղեղ, որը չկա ձեր մեջ, և այլ հարցեր, որոնց պատասխանը այսօր դուք կստանաք։ Մի հայկին մեր հովոյին գրել էր այս իմ ֆիլմերի վերաբերյալ, որ կոնկրետ ինչ կարող եմ ասել, ինչ է լինելու։ Եվ այսօր կոնկրետ խոսում եմ այն ամենի մասին, ինչը տեղի ունենալու։ Նա խոսենք մի քանի ելույթների մասին, Արցախում մայիսի 8-ից մայիսի 9 տոնակատարություններ, ոչ մի տոնակատարություն էլ չէր, Պուտին Ալիև համաձայնությանը շնորհիվ, այս երկու կապիկներին Պուտինը ասել էր ինչ կատարեն և նրանք կատարել են դա, ինչը պետք է կատարեին և Արցախում իբր արդեն հավաքել են համարյա բոլոր արցախցիների ստորագրությունը և ուղարկում են այնպես, որ վերջին իտոգով այնպես է լինելու, որ Արցախը կամ մնալու է Ադրբեջանին, կամ անցնելու է Ռուսաստանի կազմի մեջ։ Եվ Թաթար Ռուբոյի և Արայիկ կոչված այդ երկու տականքի արածը դա էր, ուրիշ ոչինչ։ Եվ դրա համար էլ այն հայերը, որոնք դեռ մտածում են, որ կարող են Արցախը կամ Հայաստանը փրկել, լրիվ սխալվում եք, նրա համար, քանի որ մտածելով, ձերքերը ծալած մտածելով, որ ուրիշը կգա մեզ կփրկի, օրինակի համար ԱՄՆ-ը կամ Ռուսաստանը մեզ բարեկամ է, լրիվ սխալվում եք։ Եվ բացատրեմ ինչը, եթե դուք առողջ մտածող մարդ եք և տեսնում եք, որ մի երեխա փոսն է ընկել և այդ փոսում ձերքերով փորում է աստիճաններ սարքի, որպեսզի դուրս գա, իհարկե կօգնեք նրան, իսկ եթե փոսում նստել է և սպասում է, որ ինչ-որ մեկը պետք է գա իրեն փրկի, խելացի ոչ մի մարդ նրան ոչ մի օգնություն էլ չի տա։ Կա նաև մեկ անեկդոտ, ծովում խեղդվողը գոռում է, «Տեր Աստուածարի ինձ փրկի»։ Մի նավակ է անցնում, օրինակի համար եվրոպական նավակ է և ասում, «Բարձացիր մեր նավը, եկել ենք քեզ փրկելու»։ Ասում է, «Չէ, ես Աստծուն եմ սպասում»։ Եկոր նավակն է գալիս ավելի մեծ ամերիկյան նավը, ասում է, «Բարձացիր նավ, մենք քեզ կփրկենք»։ Ասում է, «Ոչ, ես Աստծուն եմ սպասում»։ Խեղդվելուց նորից գոռում է, «Տեր Աստված փրկիր ինձ»։ Երկնքի ձայն է գալիս, «Այ հիմար, երկու անգամ ուղարկեցի քեզ փրկելու, ինչը ես պետք է ձեռքս քեզ մեկնեմ»։ Այսօր Հայաստանը հայտնվել է այդպիսի իրավիճակում։ Ինչ է հայտնվել այդպիսի իրավիճակում, քանի որ այս երկուսը և հայաստանաբնակ այս և Արցախի այս բոլոր պորնիկները, սրանք բոլորը Պուտինի կամակատարներն են։ Բացի Պուտինի կամակատարները, Պուտինը և նաև վերջերս Ալիևը Նիկոլի վրա ունեն մեծ ալիբի, որքան գումարներ են տվել, ինչ խոսքեր են ասել որտեղ, և այդ բոլորից վախենալով նրանք մինչև վերջ փորձում են պայքարել իրենց տիրոջ համար, ոչ թե Հայաստանի համար, և նրանք ոչ մի Հայաստանի համար էլ ոչ մի ժամանակ չեն պայքարել, այլ մտածել են միայն իրենց մասին և վերևից ինչ կասեն դա կատարել են։ Միշտ
բոլորի թվացել է, որ Ռուսաստանը հզոր է, և Ռուսաստանը կարող է ամեն ինչ անել։ Ես չգիտեմ, մինչև 1966-68 թվականները, որից հետո, դրանից հետո և սովորել եմ, աշխատել եմ, և տեսել եմ, որ Սովետական Միության կամ կոմունիզմի կամ Ռուսաստանի ուժը որքան է, աշխարի ուժը որքան է, և արտասահմանյան ֆիլմեր տեսնելիս կամ արտասահմանյան ցանկացած իր նույնիսկ ծամոնների համար Սովետական Միությունում գլուխ էին պատրում, որպեսզի ունենան նման ծամոն կամ նման ջինսակներ։ Այսինքն այդ երկիրը կառուցված էր նրա համար, որպեսզի 120 ռուբլով աշխատեն, և որից հետո այդ հարստությունները նորից գնա աշխարի տերերին, դա հասկանալի էր, և աշխարի տերերի համար մենք վտանգ էինք 1915-ից մինչև այս 1999, և դրանից հետո 12 թվականից հետո, երբ որ ԱՄՆ-ում արդեն կատարեցին ամենափոքր չիպի և շտուշնի ինտելեկտի հայտնագործությունների կատարելագործումը, արդեն հայերս նրանց համար ոչ մի վտանգ էլ չէինք ներկայացնում, և նրանց հետաքրքիր է աշխարի տերերին Ամերիկա և Անգլիա, նրանց հետաքրքիր էր, որպեսի հայերի մեջ ծնված երեխաները ծառայեն իրենց, բայց ի տխրություն մեր ազգի, մեր ազգը փորձում է ոլոր-մոլոր ճանապարներով գնալ, բոլոր ժամանակներում սկսած Լևոնից, հատկապես Սերժի ժամանակ, միշտ ասել եմ, ռուսը թե ֆրանսիացին, թե ում ուզում եք վերցրեք աշխարում, հնդկացին, թե չինացին, դրանք բոլորը երկրորդ ձեռք են։ Միակ հնարավորությունը ունեցավ այս տականքը Նարիմանովը աշխարի տիրոջ հետ հանդիպելու, բայց շանսը չօգտագործեցին, այսինքն գնացին այլ ճանապարով։ Այստեղ նրա կեղծիքը և նրա սրիկայությունը այնքան մեծ է, որից հետո կասեմ նաև այդ ամենի մասին։ Եվ այսօր, եթե ձեզ թվում է, հիմնական նյութը սրանից հետո եմ խոսելու, եթե ձեզ թվում է, որ ինչ-որ մեկը ձեզ պարկ է կամ ձեր շահերը համընկնում են Ամերիկայի շահերի, կարող է ձեզ օգնել, ոչ։ Այդ մեծ կնոջ հարցին պատասխանեմ, ինչու եմ հատկապես և ես, և բժտամը, և մենք Բևեռին աջակցում, ոչ թե աջակցում ենք կամ նրանց հետ կապ ունենք, այլ ձեզ ասում ենք, որ միավորվեք Բևեռի հետ, ինչի համար։ Բևեռը դա իրականում Արաբ Պապյանն է, և Արաբ Պապյանը այս բոլորին գումարած, բազմապատկած նրանց 120 000 խամբաջիկներով, սրիկաներով, թաղային հեղինակություններով, այդ քաղաքական գործիչներ, մեկնաբաններ, այդ բոլոր ստախոս սրիկաներին, բոլորին միասին վերցրած, Դոդի Գագոններ, հարուսներ և այլն, բոլորին միասին վերցրած, այս մարդու արժեքը ավելի բարձր է, քան բոլորի արժեքը։ Քանի որ այս մարդը իր վրա աշխատել է, բացի իր վրա աշխատել է, նա աշխատել է հայոց հարցի համար իրականում, 70 տարիների ընթացքում Սովետական Միությունում ոչ այդ ժամանակ, ոչ գրողները, ոչ գիտնականները զբաղեցին կոնկրետ կազմելու թեկուս կախնի մի գիր, ոչ Ամերիկայում, ոչ Եվրոպայում արտասահմանյան ոչ մի հայ համայք նույնպես դրան չանդրադարձավ։ Եվ այսօր ամենացավալին նա է, որ Արաբ Պապյանի ոսկե բառերը, որը անթատ կրկնում է, անթատ ասում է տարբեր հաղորդումներում, այդպես էլ ձեզ տեղ չհասավ, թե իրականում ինչ է աշխարը,
իրականում ինչ է ձեզ սպասվում։ Ես ընդհանրապես խոսում եմ մեծ հարցերից, փոքր հարցերից չեմ խոսում, թե ինչի օրինակի համար Զանգեզուրում մի տղայի գլուխ կտրեցին կամ ինչի ադրբեջանցին 1 կիլոմետր առաջ եկավ։ Այդ բոլորը նրա համար է, քանի որ այս սրիկաներին դուք ինքներդ հանդուրժել եք, որպեսզի մնան։ Եվ ինչպես միշտ նշել եմ եւ նորից կրկնություն չլինի ասելը, ամեն անգամ դուք կատարում եք նա, որը ամենավատթարագույնն է, այսինքն ոչ մի կրակոց ոչ Արցախում, ոչ Հայաստանում չի եղել որևէ մի սրիկա վերացնելու համար։ Թեկուզ Հայաստանից փախել են շատ մարդիկ սրանց հալածանքներից, բայց նորից դրանք էլ ոչ մի կրակոց, ոչ մի մարդասպանություն թեկուզ դրսում սրանց նկատմամբ չի կատարվել։ Այսինքն հայերը անողնաշարաբար այս վերջին 30 տարվա ընթացքում հանդուրժել են նա, որպեսզի իրենց բռնաբարեն, իրենց ստրկացնեն, իրենց 50-100 դոլարով աշխատեցնեն և որները բաց մնան, և երկիրը թալանված լինի այսօր։ Այդտեղ երկիր էլ չկա, այդտեղ կա միայն անապատ, նույնիսկ արդեն աշխարհում ամաչում են հայերի մասին, Հայաստանի մասին խոսելու, քանի որ այս ոչխարին եք դրել, և այս ոչխարը աշխարհով մեկ այն է խոսում, որը չպետք է խոսեր։ Ես գիտեմ, որ 90%-ից ավելին հայերի մեջ աստվածավախ է, քրիստոնյավախ է, լավ, աստվածավախ եք, թող աստվածավախ լինեք, բայց օրինակի համար Բիբլիայի մի խոսքը, աստվածաշնչի մի խոսքը չկատարեք, այսինքն Անգլիայի պարլամենտը աշխարհի ամենամեծ, ամենահզոր պարլամենտն է, և այնտեղ հայտարարում են, որ Արցախը երբեք չի եղել ադրբեջանական, ադրբեջանցիք այդտեղ չեն եղել, Արցախը միշտ հայկական տարածություն է եղել, և այդ միակ շանսը ոչ Նիկոլն է օգտագործում, և ոչ էլ սրանք, գոնե իրենց այս դժվարագույն պահին փրկեն, ասելով, որ հա, սիրելի հայեր, մենք ԿԳԲ-ի գործակալ ենք, բայց այսօր թեքվում ենք մեր երկրի փրկության համար։ Այսինքն մինչև վերջ սրիկաները խաղում են իրենց խաղը և ոչ մի կրակոց։ Եվ այստեղ, եթե ձեզ թվում է, թե Բլինկենը կամ Մակրոնը կամ որևէ մեկը սրանց մի բան է ասել, Նիկոլին հատկապես բան են ասել, և Նիկոլը շրջանցել է, դա ձեզ թվում է, որ Նիկոլը աննասուն էր, Նիկոլը դավաճան էր, Նիկոլը և աննասուն է, և դավաճան է, դա փաստ է, բայց այստեղ փաստը մնում է նրանում, որ Նիկոլին դուք եք ընտրել, և ինչպես նշեցի նախորդ ֆիլմում, մեկ ասի, որ նույնիսկ ոչ հանրաճանաչ մարդիկը, նույնիսկ փողոցում գտնվող վերջին անիմաստ կենդանին, մեկ ասի, որ Նիկոլին ընտրել եք, ասեք, որ կեղծիք է տեղի ունեցել։ Նիկոլը ներկայացնում է ձեզ, եթե դուք Նիկոլին եք ընտրել, այսինքն հայ ազգը թքած ունի և Անգլիայի պարլամենտի վրա, և Բլինկենի վրա, և Մակրոնի վրա, և Ամերիկայի Միացյալ Նահանգների վրա, աշխարհի վրա թքած ունի, բացի Ռուսաստանը, Ադրբեջան կոչված, ամոթել է Ադրբեջան ասել, վաղուց պետք է վերացրած լինեիք, կամ Թուրքիայի պահանջն է կատարել։ Այնքան ողորմելի եք, ողորմելի եղել եք և ողորմելի էլ մնացել եք։ Դրա համար աշխարհը չի ներում ողորմելիներին, ողորմելիները իրենց տեղը պետք է զիջեն նրանց, ովքեր արժանի են երկիր մոլորակի վրա ապրելու։ Եվ այս դժվարագույն պահերին դուք ունեք միակ շանսը միանալու այս մարդուն, և այս մարդու չորսուկոմը այնպես կանգնեք, որ ինչպես Արցախում էր թաթար ռուբոն հավաքել
համարյա բոլոր արցախցիներին, որ իբր ռուսն է մեր փրկիչը, եկեք միանանք, գրենք աշխարհին, որ աշխարհ դու մեզ չես օգնում, վերջում Ռուսաստանն է մեզ օգնելու, այս նույն խաղը դուք բոլորդ եք խաղում, մտածելով, որ մի գուցե կա այլ շանս, որը կփրկի ձեզ, խնդրեմ նայեք նկարները, ֆիլմերը նայեք և կտեսնեք ամենը, և այս ամենի մասին խոսում եմ, որպեսի դրանից հետո հիմնական նյութը ասեմ. Պուտլերի կեղտոտ խաղերը, Ռուսաստանը ընդհանրապես ոչ միայն Հայաստանի, այլև աշխարհի հետ խաղում է շատ կեղտոտ խաղեր. Ես երբ որ իմացա, այսինքն ռուսները հայտնեցին, որ անգլիական նավերը կանգնած են Թուրքիայի ծովային սամաններում, այսինքն արցախյան պատերազմի ժամանակ, այդ 44 օրվա պատերազմի ժամանակ, այդ տեսեք, նրանք էլ են դեմ այս ամենին, պետք է Հայաստանն էլ վերանա, Արցախն էլ վերանա. Բայց իրականում, և կասեմ հենց հիմա, ստացած վերջին իմ լուրի համաձայն, ինչ է տեղի ունեցել արցախյան 44 օրվա պատերազմի ընթացքում. 44 օրվա պատերազմի ընթացքում, երբ որ արդեն Ադրբեջանը թուլացել էր, Սամվել Բաբայան կոչվածն է, դա ասում, և տանկային հայկական խումբը կարող էր նորից վերադարձնել ամբողջ Արցախը հայերին և Ադրբեջանը պարտվեր, այդ ժամանակ ինչի դա տեղի ունեցավ, այդպես և Նիկոլը արարակ ամեն ինչ հանձնեց. Քանի որ Անգլիայից արդեն Էրդողանին հայտնել էին, մեկ ժամ էլ ավել այդտեղ հայտարարություն անեք, Ստամբուլը և Անկարան անցնում են ջրի տակ. Սա հաստատ համոզված եղեք, որ հաստատ լուր է. Եվ Էրդողանը հետ կանգնելով դրանից, Պուտինը անմիջապես հրամայեց Նիկոլին և Նիկոլը անմիջապես Շուշին հանձնեց, և դրանից հետո, իսկ անգլիացիք ինչ է պետք ասեն, չէ, Նիկոլ, խնդրում ենք Շուշին մի հանձնի, և դուք հաղթում եք, այս Ադրբեջանին էլ բանկանենք, դուք կփրկվեք. Նիկոլը փողերը վերցել էր և Արցախը պետք է վաճառեր, և այդպես էլ արեց. Այս դրվագը լավ հիշեք. Հետագայում, երբ որ Չարլզը, պրինց Չարլզը, այսօրվա Անգլիայի թագավորը եկավ Հայաստան Սերժի ժամանակ, նրա գնալուց հետո անմիջապես հայտնեցին, որ այդ մարդը ասում է, որ կամ պետք է Ջերմուկի մոտ բոլոր հանքերը, ոսկու հանքերը օգտագործեք և տակ մեզ, միակ ձեր փրկությունը դա է։ Եվ երկրորդ իրականությունը, Պուտլերի կեղտոտ և Նարիմանով, Նիկոլ և այլ կեղտերի կեղտոտ խաղի երկրորդ արդյունքը, այդ հանքերը օգտագործում են ռուսները և թուրքերը, իսկ անգլիացիք ամբողջ աշխարհով մեկ, քանի որ կա համաշխարային օրենք, գետնի տակ 50 սանտիմետրից ներքև գտնվողը, դա ամբողջ աշխարհի բնակչության հարստությունն է, և անգլիացիք իրենց փայեն նրանց 3 կամ 7%-ը, նրանք ասում են, եթե բացել է կանքը պետք է աշխատի, գալիս են տանում, դա ոչ թե միայն Հայաստանին է վերաբերվում, ամբողջ աշխարհին։ Դուք էլ կարող եք Անգլիայում բացված ինչ-որ հանքի դիմաց գնալ, ասել իմ փայը տվեք, գրեք, որ համաշխարհային այդ օրենքների համաձայն դուք կողմ եք, որպեսզի դուք էլ լինեք ձեր փայատերը, և ձեր փայը կուարկվի անընդհատ ձեր տուն, թե Բրազիլիայում է հանք օգտագործում, թե օգտագործում է Սուրինամում, թե օգտագործում է Ռուսաստանում, դա կապ չունի, դուք ձեր փայը կստանաք։
իրականությունը սա է, Պուտինն է օգտագործում եւ փորձում են Հայաստանը այնպես ավիրել, որպեսզի Հայաստանից հետ չմնա։ Երրորդը, բոլորդ էլ համոզվեցիք, որ կարմիր ծծումբը ոչ թե ուկրաինացիներն են տվել, այլ ռուսները իրենք են տվել ադրբեջանցիներին, հենց այս պատճառով, քանի որ անգլիացիք արդեն պատրաստվում էին Ստամբուլը եւ Անկարան վերացնել, քանի որ Էրդողանը կեղտոտ խաղեր խաղում Հայաստանի նկատմամբ։ Չորրորդը, Նիկոլին դուք դնելով նորից կրկնություն չլինի ասելը, Նիկոլը ներկայացնում է ձեզ, ներկայացնում է ամբողջ հայ ազգը։ Սխալվեցի, ամենապայծառ գիտնականներ ու քաղաքական գործիչներից բռնած մինչև վերջին ապուշը, բոլորը նույնն եք ասում, ընտրեցինք Նիկոլին, սխալվեցի։ Ոչ ոք էլ Նիկոլին չի ընտրել, Նիկոլին, ինչպես Սերժներ ասում, որքան ցանկացան, այնքան էլ կրակեցին, այդպես դրել են Նիկոլին։ Քանի որ Երևանի 60-65% տանից դուրս չի եկել եւ 50%-ից պակաս ընդրության դեպքում դա անլեգալ ընդրություններ է, բացի դա բոլոր թղթերը կեղծվել են։ Հաջորդը, $1,000 քաղաքական այս գործիչ կոչվածները, մեկնաբան եւ այլն, սրանց բոլորին, մեկին եմ ցուցադրում, սրանց բոլորին ավելի շուտ պետք է գնդակահարել, քան Նիկոլին, քան այստեղ գտնվողներին։ Ինչի համար եմ դա ասում? Քանի որ սրանք ավելի վտանգավոր են, սրանք են Նիկոլի լեզուն եւ ձեր ուղեղը աղբով լցնող հիմնական տականքները։ Նիկոլը մի երկու բան է խոսում, սրանք դա հաստատում, պեչատում եւ ձեր դատարկ ուղեղները լցվում է դրանով, որ հալա ձյուղի տեղ այդ ամենը ճշմարտություն է։ Եվ այսօր թաթար ռուբոյին բերելով, թաթար ռուբոյին ինչ եք ցանկանում թաթար ռուբոյի հետ ձեր ապագան կապելով անել։ Գիտեք ով է թաթար ռուբլ ընդհանրապես։ Հայերի ռուսաստանաբնակ Ուրալից այն կողմ հայերի բոլորի տվյալները հավաքող, բոլորի տվյալները տվող, որպեսի հետագայում այս տարվա մեջ բոլորիդ հավաքեն և մեկ օրվա մեջ հայ կոչվածը աշխարի երեսից վերան, այդ 3 միլիոն ռուսաստանա բնակներից։ Այս տականքին տվել են մի 2 միլիոն փող, դրա դիմասն ասկսել է այդ ամենը ձեռնարկել և բոլորի տվյալները, ով որտեղ է ապրում, քանի երեխա ունի, ինչ է անում, ամերիկյան հետախուզության տվյալների հիման վրա եմ ասում։ Եվ սա այսօր եկել է, որ Արցախը փրկի, սա այսօր եկել է, որպեսի Արցախում էլ տեսնի իրականում մարդ կա թե չէ, կամ Հայաստանում, եւ հայտնի, որ արդեն սկսեք ամեն ինչ պատրաստել։ Աշխարհի Տերը, ինչպես տեսակ մայիսի 6-ին, աշխարհի Տերերի հիմնական Տերը արդեն օծվեց իրականում։ Նրա մոր ժամանակ, ինչպես նշել եմ, մորը չէին ուզում դեղացնել, իսկ իրեն արդեն դրել են տեղը, որ ամերիկյան կողմը, այսինքն նույն իր ընտանիքի, իր ցեղի անդամները նրանք են իշխելու և նրանք են ասելու իրենց կամքը, քանի որ իրենց ղեկավարած աշխարը ավելի վատ կողմով է գնում, քան պետք է գնար։ Եվ իր մոր ժամանակ աշխարհի բնակչությունը կրկնապատկվեց, երբ որ աշխարհի այսօրվա տիրոջ պապի ժամանակ, երկրորդ համաշխարհայինի ժամանակ, 3-3.5 միլիարդ չկար աշխարհի բնակչությունը, այսօր համարյա կրկնապատկվել է։ Եվ
այդ պարավքինը իր վրա չվերցնելով նա առաջարկեց թորի փոխարեն իր տղան մի քանի տարով, մինչև երրորդ համաշխարհային պատերազմը արյունով կավարտի, աշխարհի բնակչությունը կհասցնի այն մակարդակին, որը պետք է, և այստեղ նաև խոսեմ, որպեսզի հետագայում տեսնելուց հիշեք, որ այս ամենն էլ է ճշմարտություն. Աշխարհի տերը կհիվանդանա, այս քանի օրվա ընտրվածը կհիվանդանա, նրա փոխարեն, քանի որ նոր օրենքով կինը թագուհի է դարձել, թագուհին կկատարի սրիկայություններ, հետագայում նորից այդ ամենը կհանեն, և թորը անմիջապես կնստի միայնակ առանց կնոջ, կամ կինը կլինի միայն տիկնիկի դերում. Ահա թե ինչու նաև կատարեցին այդ ամենը, սարսափելի լինելու երրորդ համաշխարհային պատերազմի պիկը. Աշխարհի տերերը վերջին հանդիպումը, որը տեղի ունեցել երեք չէ առաջորը ավելի ճիշտ, այն երկրում, որտեղ տեղի ունեցել տարբերությունը 1.5 օր է, որից հետո մերոնք ստանալով տվյալները տվեցին ինձ, որպեսի ձեզ ասեմ. Աշխարհի տերերը բաժանում են երրորդ համաշխարհային պատերազմը, այսպես Չինաստան, Ռուսաստան, Պակիստան, Թուրքիա, և մանր մունուրներին չեմ ասում, եթե պետ լինի դրանք էլ ամբողջ ցուցակը կտամ, մեկ կողմում Եվրոմիություն, ԱՄՆ, Հնդկաստան, մյուս կողմում Իրանին, դեռ չգիտեմ որ կողմը, կամ Իրանին, ինչպես նաև Շվեդիա, Նորվեգիա կմնան նետրալ իրավիճակում, մինչև տեսնեն, թե որ կողմն է ուժեղ, այդ կողմը որպեսի հետագայում հաղթանակ տանեն. Իրանի հարցը դեռ պարզ չէ. Ահա թե ինչպես են ուժերը կենտրոնացնում այսօր, և Իվան Իվանովիչի հայտնած, որ Չինաստանը ռուսական ատոմային զենքերն է վերանորոգում, այդ ճշմարտությունը նույնպես սրա հետևանքն է, որ հրաման են տվել, որպեսզի այս ձևով տեղի ունենա աշխարհի զորքերի կուտակումը, որից հետո տեղի կունենա, ինչպես միշտ նշել եմ, շախմատ մեկ հոգով, իրենք իրենց ընտանիքով ԱՄՆ-ի, Եվրոպայի հետ իրենց, Ավստրալիա և այլն կհանդիպեն, նրանք կնստեն և կխաղան շախմատ, թե սրանք էստեղ որտեղին են հարվածելու, սրանք էստեղից ում են հարվածելու, ով է պարտվելու, ով է ոչնչանալու և այլն, և ինչպես երկրորդ համաշխարհայինը, այնպես էլ երրորդ համաշխարհայինը կկատարեն իրենց ձեռքով. Ատոմային ռումբեր, հարց է տրվել, ատոմային ռումբեր կգցվեն թե ոչ, ատոմային ռումբեր անպայման կգցվեն, և ատոմային ռումբեր, դա միշտ ասել եմ, քանի որ COVID-ը իրեն չարդարացրեց, ատոմային ռումբեր կգցվի սրանց վրա, ատոմային ռումբ կգցվի սրանց վրա, ատոմային ռումբ կգցվի այս, այլ գույնով նշեմ, այս ամբողջ ծովամերձ մասի վրա, ատոմային ռումբեր կգցվեն, հիմա էլ այլ գույն է պետք, սրանց վրա, Պակիստանի վրա, և հնարավոր է նաև Իրանի մի մասի վրա. Մեր վրա և թեկուս Ադրբեջան, Վրաստան ատոմային զենք չի գցվի. Ատոմային զենքեր երկուսից երեք Ռուսաստանը կգցի Ուկրաինայի վրա, կգցվի Լեհաստանի վրա, որից հետո կոչնչանան Կալինինգրադի մարս կոչվածը, կգցի մինչև Ֆրանսիա այս բոլոր երկրների վրա. Չի գցվի միայն այս երկուսի, և ընդհանրապես խաղի մեջ չեն մտնի իրենք. Մեր մասով, թե Աֆրիկայում, թե այստեղ այս մյուս մասերում ինչ տեղի կունենա, այդ մասերը երևի ձեզ հետաքրքրել չի չասեմ.
Աշխարհի տերերի 13-ի վերջին օրուկես առաջվա վերջին խոսքը. Ինչպես նշեցի, նույնիսկ վիրավորեցիք աշխարհի տիրոջը, որը մայիսի 6-ին ընտրվեց. Սերժ կոչված Նարիմանով այս տականքը, թե իբր նա եկել էր Հայաստան, որպիսի այդ թանկերը օգտագործեն, լրիվ վերցնեն իրենց և մեր ջուրը պխտորեն. Եվ աշխարհի տերերի վերջին հանդիպման ժամանակ նշվել է նաև դա, նաև այլ կեղտոտ խաղեր Նիկոլի ասացներից և այլն, մեր մասը տևել է այս անգամ 8 րոպե մի կողմից, 13 րոպե մի կողմից, իրար կզորտոցի ժամանակ, ոչ թե կզորտոցի, հանգիստ իրենք իրենց հարցերը լուծում են, և ինչ է տեղի ունենալու. Ըստ Իվան Իվանովիչի տված տվյալների, սա վերաբերվում է Արա Պապյանին, որտեղ ինքը մեղմում է սա, որ Ադրբեջանը Հայաստանին դատի է տվել, որ Ադրբեջանի մի մասը վերցել էր օգտագործել, և Ադրբեջանը եթե հաղթում է 50-ից 300 միլիարդ դոլար, Հայաստանը ամեն տարի վարձ պետք է մուծի։ Արա Պապյանին ասեմ, որ բոլոր հարցերում ինքը գերազանց է, այս հարցում կաղում է նրա համար, որովհետև իրականությունը չգիտի։ Եթե երրորդ համաշխարհային պատերազմը ավելի դանդաղում է և հայերը հասցնում են անցնել ԱՄՆ-ի կողմը, այդ դեպքում այս միջոցը փորձում են օգտագործել, որը փուչիկ կլինի։ Եվ Հայաստանում տեղադրվելով ամերիկյան զորքը ամեն ինչ փուչի կանա։ Բայց քանի որ Նիկոլը նստած է, երկու տարբերակ են մտածում Ռուսաստանում Հայաստանի համար։ Դրա համար ուշադիր լսեք, էլի եմ ասել այդ մասին, ըստ Իվան Իվանովիչի և նույնպես 13-ի վերջին խոսքի ժամանակ, ինչ են ցանկանում Պուտլերը ռուսները կատարել։ Միջազգային դատարանում Ադրբեջանը հաղթելուց հետո Հայաստանը ընկնելու է պարտքերի տակ։ Ըստ Արա Պապյանի կամ ըստ ձեզ, Հայաստանը պետք է հանձնի օրինակի համար Զանգեզուրը տա Ադրբեջանին կամ այլ տարածքներ, Սևանի ավազանը և այլն, բայց ոչ, բոլորը դել սխալվում եք այս հարցում։ Այդ ժամանակ Հայաստանի ամենամեծ բարեկամ Ռուսաստանը կգա օգնության Հայաստանին և կասի Ադրբեջանի բոլոր պարտքերը ես կփակեմ, դու դառնում ես սովետական Ռուսաստանի կցորդ։ Ռուսաստանի մարս կցորդ։ Եվ այսօր եթե մենք դիտարկում ենք Վրաստան-Հայաստան, Հայաստանի իրավիճակը ավելի լավ է, քան Վրաստանին։ Ինչի համար, Վրաստանի միակ ճանապարհը այսքանն է ծովով, որտեղ և աբխազները, և թուրքերը կարող են Վրաստանին ոչնչացնել։ Մյուս բոլոր դեպքերում տուպիկ է, եթե Հայաստանով նրանք չկարողանան Իրանով անցնել։ Հասկացեք, և դրա համար այս խաղը Ալիևը, որ բարձացրել է իբր տվել է ՄԱԿ-ի միջազգային դատարան այս հարցը, սա նրա համար է, որ պարտքի դիմաց Նիկոլը կատարեց ամենասքանչ քայլը և Հայաստանը միացավ Ռուսաստանի։ Անմիջապես Վրաստանը այլևս տուպիկի մեջ գտնվելով Հայաստան չկա, Վրաստանն էլ է անցնում Ռուսաստանի կազմի մեջ, և հաջորդ գիշեր Ադրբեջանն է անցնում Ռուսաստանի կազմի մեջ, և ռուսները, քանի որ 3 հանրապետություններ են, 1-2 ամիս հետո դարձնում են անդրկովկասյան հանրապետություն, մայրաքաղաքը Բաքու, քանի որ ադրբեջանցիք ավելի շատ են, քան վրացիներն ու հայերը միասին վերցրած,
Եվ հայերին ու վրացիներին քշում են Սիբիրները, եւ այդպիսով ամբողջ Հայաստան, Վրաստան դառնում է Ադրբեջան, մեծ Ադրբեջան, եւ Թուրքիային միանալով ռուսները փրկվում են, քանի որ ունենում են այս ճանապարհը. Դրա համար 13-ը որոշել է ոչ թե փրկել Հայաստանին, այլ փրկել այս տարածությունը, այս տարածությունը այսպես վերցրած Իրանի հետ, մի քիչ ավելի մեզ պետք է նշել, այսպես վերցրած Իրանի հետ, հենց այսպես ինչպես նշանակել են, Իրանի հետ սաման ունենալու համար տալիս են քրդերին, եթե հայերը պատրաստ չեն լինում. Եվ ի ուրախություն ձեզ, նաև նրանք, Իվան Վիոնիչը հայտնել էր, բայց ուրբաթը շաբաթից առաջ եկավ, և աշխարհի տերերը հայտնում են նաև հաջորդը. Երրորդ համաշխարհայինի պիկի ժամանակ, քանի որ Հայաստանին ռուսներն ու ադրբեջանցիները արգելել են զենք ունենալ, Հայաստանի վերջը կոչվում է մինչև նախաճաշ. Թուրքերը, ազերիները հարձակվում են, ռուսները հայերին փախցնում են, տանում Ալտայսկի կրայ, ճանապարհին չեչենները բռնաբարում են կանաց աղջիկներին, նույնիսկ տղաներին, որից հետո մինչև Ալտայսկի կրայ հասնելը ոչնչանում են, նույնը, ինչպես նշել եմ, թաթար ռուբլի տվյալներով ամբողջ Ռուսաստանի 2.7 միլիոն հայերի կրտում են ոչնչացնում, որից հետո այս տարածությունը առանց արդեն հայերի դառնում է Ադրբեջան. Եվ ռուսների այս Պուտինի այս նախագիծը, որը մեկից երկու ամսվա ընթացքում ցանկանում է կատարել, կոչում է մինչև նախաճաշ, այսինքն երեկոյան նրանք հարձակվում են բոլորին փախցնում տանում, մի մասին ոչնչացնում կեսին, ինչպես նշվում է, իսկ մի մասին ճանապարհին կրտում ոչնչացնում դեննետում. Ահա թե ինչպես է Հայաստանի վերջը գալիս, ձեր սիրելի Նիկոլի և մյուսների պատճառով. Սիրելի մեծ տիկին, ես սիրում եմ ասել միայն ճշմարտությունը, ճիշտ է, բոլորիս սրտից էլ արյունը կաթում, բայց ճշմարտությունը ավելի կարևոր է, քան հազարավոր ստերը, դրա համար ասում եմ ճշմարտությունը, եւ Իվան Իվանովիչի, եւ Տազերեկի, աշխարհի տերերի Տազերեկի խոսքերը այստեղ նույնպես համընկնում են, որ ռուսները Հայաստանը ոչնչացնելու ծրագրի անունը դրել են մինչև նախաճաշ. Երեկոյան մտնում են բոլոր ուղություններով, մինչև առավոտ Հայաստանում էլ հայ չի մնում. Հասկացակ այս ամենը, հասկացակ ու մեկ գլուխները պահտվել և ինչը ձեզ սպասում. Այժմ աշխարհի հայերին, այդպես էլ դուք չհասկացակ և չարեցիք այն, չսիրեցիք մեր երկիրը, չսիրեցիք մեր ազգը. Այստեղ բոլորիդ ոչնչացնելու են, նույնը այս բոլոր մուսուլմանական երկրներում, նախքին սովետական, բոլորիդ ոչնչացնելու են. Նույնը նաև Բելարուսիայում, բոլորիդ ոչնչացնելու են. Եվ Վրաստան, Հայաստան այդ ամենը կդառնա Թուրքիայի հետ միասին, Ադրբեջանի հետ միասին, ռուսների հետ միասին մեծ թուրան։
ճիշտ է աշխարհի տերերը դա թույլ չեն տա եւ մեր փոքրիկ հանրապետության փոխարեն կլինի այլ մարդիկ որոնց թուրքերը այժմ ոչնչացնում են որոնք մեզ ոչնչացրեցին թուրքերին խոսքին հավատալով այսինքն Հայաստանը կդառնա Քրդստան, աշխարհի տերերը այդպես կան, և դուք չեք լինի։ Ինչի համար այս ամենը ասեցի, քանի որ տասերեքի վերջին խոսքի ժամանակ այս քանի օրվա ընտրվածի փոխարեն նրա որդին, Ելույթ ունենալով նշել եմ մի քանի դրվագներ, որտեղ հայերը թեքել են Անգլիայի վրա. Նիկոլը, նիկոլականները, նիկոլին ընտրողները բոլորը թեքել են եւ Անգլիայի եւ ԱՄՆ-ի վրա եւ ինչն եք նրանց պաշտպանում նշելով, գոռալով, մյուսների վրա ձեռքը խփելով, որից հետո ասել են կդա կլինի Քրդստան, եթե նրանք պատրաստ չեն ասկ կոչվելու, ապրելու կլնի Քրդստան։ Այս ամենը ես ասում եմ սրտիցս արյուն կատալով, բայց հիշեք, որ ամեն ինչ ունի սկիզբ և վերջ։ Ոչ ոք ձեր վերջը չդրեց, ձեր վերջը ոչ Նիկոլը բերեց, ոչ Թաթար Ռուբոն բերեց, ոչ Քորլևոնը բերեց։ Դուք ինքներդ բերեցիք ձեր վերջը, փափուկ կյանք կամ հարմարվելով սրանց սրիկայությանը։ Եվ միայն կնշեմ այսքանը, որ որքան հնարավոր է, եթե կարողանում եք Սկանդինավիա և անցեք նույնիսկ Գերմանիայից այս կողմ, Իսպանիա, Ֆրանսիա, Անգլիա, նույնիսկ Մոնղոլիա կամ արաբական երկրներով Աֆրիկա, եթե հնարավորություն ունեք։ Ես ֆիլմը չեմ պատրաստել նրա համար, որպեսի ախուվախներդ գցեք, այլևս ժամանակ չունեք, ոչ ձեն գնելու, ոչ Նիկոլին պատժելու, Նիկոլին հենց Հայաստանը վերանա, այդ հինգին միասին ռուսներն ու թուրքերը տանելու են այս մասին, որպեսի ավելի ճշմարիտ խոսենք, մինչև նախաճաշ ռուսների ծրագրով, այս ինչ եմ սրանց էստեղ դրել, այս չորսին, Արայք Հարությունյան կոչվածին և սրան, բոլորին գլուխները կտրած տանելու են Լենինի հրապարակում տնգելու, ազգի դավաճաններ, նշելով հայ ազգի, ընտեղել մի քանի հայեր դնելով, ախուվախ անելով, ինչպես այդ Սալավյովի հաղորդման ժամանակ են ախուվախանում և հայերին անպատվում, իսկ թուրքերն ու ադրբեջանցիկ վայելելու են վերջնականապես մեր հայրենիք։ Դրա համար հիշեք, դուք ունեք անձնագիր, որը չեք ցանկանում այս մարդու միջոցով գնալ վերցնել, Եվ անմիջապես կապ ունենալ աշխարհի տիրոջ հետ։ Ավելի պարզ բացադրեմ, աշխարհի տերը մեկն է, մի ընտանիք է, դա նշանակություն չունի, դուք գալիս եք, այդ ընտանիք ընտանիքի հորն եք ասում, մորն եք ասում, տղային եք ասում, նույնիսկ հավաքարարին եք ասում, թե ասում եք, ինչ-որ մեկի, որը դրանց ենթական է, հեռահար ձևով, ինչպես Պուտլերը, Էրդողանը և այլ։ Այսինքն,
Այստեղ նաև այնքան սրիկա էին պուտլերականները, դարձրեցին Արմեն Սարգսյանը, որը աշխարհի տիրոջը բերեց Հայաստան, որպեսզի այս ոչխարը անգլիահապատակ դառնար, այդպես էլ չդարձավ, Արմեն Սարգսյանին դարձրեցին, ռուսները հայտարարեցին KGB-ի կորցական, բայց Արմեն Սարգսյանը, այդ առաջվա նախագահը, դա Անգլիայի կողմից ուղարկած անձնավորություն էր հայերին փրկվելու համար. Եվ այսօր Բևեռի դերը մեծ է և փոքր, քանի որ դուք անվողնաշար եք, Բևեռի դերը շատ փոքր է, մինչև ազգը ոտքի չկանգնի, ոչինչ չի կատարվի, այսինքն բացատրեմ ձեզ. Մենք շատ արտասահմանյան քաղաքական գործիչներ և իրավաբանների հետ ենք խոսել նաև. Խոսել ենք նրա համար, որպեսզի եթե Նիկոլին գնդակահարենք կամ սրանց բոլորին գնդակահարենք մի 10,000 մարդ, աշխարհը մեզ տեր կկանգնի, թե չէ աշխարհի տերերը. Պատասխանել ենք, դա կասկածելի ձև է. Միակ հարմար տարբերակը, որը նույնպես ինձ թվում է, նույնպես խորտակցել է Արա Պապյանը, միակ հավանական տարբերակը, որ աշխարհը մեզ տեր կանգնի, ամբողջ ազգովի պետք է ոտի կանգնել և սրանց ոչինչ չասնել. Թեկուս ոստիկան կոչված այդ տականքները զորքը բերեն, ժողովրդի մի մասին նեղեն բանտերը լսնեն, այդ դեպքում աշխարհը տեր կկանգնի. Իսկ եթե մենք գնդակահարենք սրանց կամ մի 10-20 հազար հոգու, մեզ կասեն աննորմալ տականք ազգին, բայց կարելի էր գոնե մի քանի կրակոց, որ նրանք տեսնեն նաև տղամարդ նույնպես կա Հայաստան. Այսքանը ավելին չեմ ուզում ասել, և թող այդ մեծ կինը նույնպես դիտի այս ֆիլմը և հասկանա, որ բացատրի իր երեխաներին, թոռներին, որ միակ ճանապարհը այս մարդու բռնած ուղին է, որը 100 տարվա ընթացքում ոչ արտասահմանյան հայերը, որոնք միլիոններ ու միլիարդներ ունեին, չկարողացան այդ հարցի իրական ձևը գտնել, ոչ էլ Հայաստանում որևէ մեկը այդ մասին մտածեց. Միակ մարդը, որը բացարձակապես գիտի, թե որ կետում որտեղ կրակել, դա է միակ բանը, որ նա ավելի նրբացրեց, նա ինչի մասին խոսեցի, դա այս սրա մասին է, որ Իվան Իվանովիչը հայտնեց և նույնը 13-ի վերջին խոսքը, որ ռուսները ինչ են ցանկանում Հայաստանի նկատմամբ անել, երբ որ Ադրբեջանը միջազգային դատարանում հաղթի, որ հայերը օգտագործել են իրենց ունեցվածքը. Հասկացա, անմիջապես առանց ժողովրդին հարցնելու Նիկոլը դառնալու է Ռուսաստանի կցորդ, որից հետո մնացածը բոլորը գիտեք. Իսկ այդ դեպքում աշխարհի տերերը վերջնականապես կթեքեն ձեզ վրա և նույնիսկ դաբրո կտան, որ ձեզ արագ վերացնեն և կբերեն քրդերին այստեղ, քանի որ այստեղ նրանց թուրք և ադրբեջանցի պետք է։ Այսքանը և հիշեք, ոչ հայ, ոչ Հայաստան, իսկ Եվրոպայում կամ ԱՄՆ-ում կամ այլ երկրում որևէ մեկը մտածում եք, որ հայ կմնաք, սխալվում եք բոլոր հետ, միակ ճանապարը միասին ոտքի կանգնել և միանալ Արա Պապյանին, ժամանակ չունեք ընդհանրապես, ես չգիտեմ վաղը կսկսեն, մյուս օրը թե երբ, ժամանակի մասին իրենք են գաղտնի պահում։ Իմիջալյոց այդ մասին էլ ասեմ, ընդհանրապես 13-ի վերջին խոսքը աշխարհի տերերի այստեղ չի նշվել ոչ մի անգամ, երբ է սկսվելու, երբ է լինելու ատոմային
paterasme cam ierpe linelu aisain comi pokeri mian camis parnacum. Da, minchev oras haitnele Europacan masi maisi vețin întrerogi în tanică, ierpe țancanum. Hența ai toră zanghele, e o asel scsec. Ai sankam, ai amene catarelu în Canada, America, Cohm. Rankin, ai nelu, ore e vjame, e pensksel. Et pesel heltnere, gluhnere, ceava, ketzik, et pesel vorpes ask, veranumenk. Escanum.